Այդ փող տվողը, ну, ոչ թե փող տվողը, այդ հարցերում, չգիտեմ, բենզինալուծակայանը, գազալուծակայանը կամ դիզելը կամ ուտելիքի դա, այդ փողերը գնում է, չէ, մախկեր, էլի, իրանով ա գնում։ Ասենք հիմի նայ, ահագին ժողովուրդ են տարել դե, իմիջիայլոց այդ որ ասի, մենակ մի 35 հոգու չափ, էտապն է, էլի, վախտին ասեմ, մի 10-12 կար, ավելացրել եմ, ավելացրել եմ, հայկական անձնագրերով են, ասենք, այդ որ պետք լինի, ասենք, կարան գան, որոշեմ մասնակցեն։ Հիմի իրանց ընդ ուզում եմ զբաղացնեմ, բայց մի քիչ լուրջ պրոյեկտներ լինի, էլի։ Մեկ էլ այդ ժողովուրդին քո կարծիքով բանը բանին որ հասնի, ասենք, երբ ա պետք բերել ստեղ։ Մինչև մի քանի օր առաջ, էլի, 10 օր առաջ խոսքի։ Հուլիսի 7-ին։ То есть, грубо говоря, հենց պրազդնիկները սկսում ա մեկը բան, դրանից այդ պրազդնիկների վաղ գա։ Չարս, էլի, տոմսերն էլ կատաստրոֆա, չէ՞։ Հաշտից մի հատ ավտոբուս մտածեք, վարձեք բերեք։ Ես պիտի մայիսի սկզբներին գնամ, տոմսերը արդեն նայում եմ, լավ թանկացել է։ Այսինքն ամսի 3-4-ին է ստելն, մաքսիմում մինչև 5-ը հերիք ա, չէ՞։ Հա, բան չէ։ Ռուսաստանից Մոսկվայից կոնկրետ ասում են, որ հանկարծ, հանկարծ, եթե անգամ անցնի էլ Նիկոլը, Պերևորոտ անի։ Ով ուժեղ տղա է, հիմա կոնկրետ առ ինչքան 830 հոգի հայ գալիս տեղ Ռուսաստանի։ 830 հոգի այդ ֆիրմայում հայ աշխատող կա։ 830-ին, ասում է տնօրենն է, իր ազգանունը ռուսական է ջոգեր, բայց ինքը հայ է։ Իր մերը հայ է։ Սաղ վաղը չմյուս օր, ամսի 15-ին, 15-ին ասաց 32 հատ մեքենա, իր ֆիրմա ավտոներ ասել է կլերես։ Լցվեք Հայաստան։ Էդի այդ ֆիրմը։ Նույնը Կրասնոյարսկում են անում։ Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեն հորդորում է բոլոր քաղաքացիներին, այդ թվում արտերկրում բնակվող մեր հայրենակիցներին, խստորեն պահպանել ընտրական օրենսդրության պահանջները, բացառել ընտրողների կամքի վրա ցանկացած անօրինական ներգործություն եւ ձեռնպահ մնալ ընտրական գործընթացի բնականոն ընթացքը խաթարող գործողություններից։ Կոմիտեն հավաստիացնում է, որ իրականացնելու է բոլոր տեղեկությունների համակողմանի եւ խիստ ստուգում, ինչպես նաեւ ձեռնարկելու է օրենքով նախատեսված բոլոր միջոցները հանցավոր արարքների լիարժեք բացահայտումն ապահովելու համար, անկախ դրանց կատարման վայրից եւ ներգրաված անձանց շրջանակից։